Ավշանյանը դուք վերջերս էր հարցազրույցում անդառնալով Արցախյան բանակցային գործընթացին արդեն հեղափոխությունից հետո մտահոգություններ էիք արտահայտել։ Արդյոք մտահոգությունները դեռևս պահպանվում են, նաև վերջերս հանդիպումներ եղան, հայտարարություններ եղան, որքանով են մտահոգությունները պահպանվում։ Առաջինը ես նպատակ ունեի խթանել նորից նման քննարկումներ, որտեվ այն տպավորություններ, որ տաբու է դրված, թեման որևէ մեկը չէր ուզում շոշափել, այդ խնդիրը լուծվեց իհարկե, բայց այդ մտահոգությունները ցավոք սրտի ուղղակի ավելորդ անգամ ևս հաստատվեցին վարչապետի մի քանի հրապարակային ելույթներով։ Կարծում եմ, որ այդ մտահոգությունները արդեն վտանգներ են դառնում։ Կարծում եմ, որ մութ ժամանակներս մամուլով նորից մանրամասն դրան նորից կանդրադառնամ։ Հենց այդ վտանգներն են նաև պատճառը հայ-ադրբեջանական սահմանում վերջերս տիրող լարվածության, թե չէ, ես դա նկատի չունեմ, թեև լարվածությունը կա, լարվածությունը մեծանում է եւ ցավոք սրտի այդ իրավիճակը, որ կա եւ Հայաստան-Ադրբեջանի սահմանում եւ Արցախ-Ադրբեջան ուրեմն սահմանագծում, կարծես թե հակառակորդն է թելադրում իրավիճակը, եւ դա գալիս է հենց իմ ասած խնդիրներից, բանակցային գործընթացում մի շարք անպատասխանատու, ես կասեմ, հայտարարություններից, որոնք արվել են Հայաստանի իշխանությունների կողմից, եւ Ադրբեջանը այստեղ բավական լուրջ նոր փաստարկներ է ստանում ռազմական գործողություններն արդարացնելու համար։ Առայժմ այս կանը, որտեղ թեման շատ ցավալուն է։ Անհասկացիք, անպատասխանատու հայտարարություններ են հնչել, անպատասխանատու, ասացի, հիմա դա ցավալուն թեմա է, ես մամուլով դրան կանդրադառնամ, առայժմ բավարարվեք սրանով։ Ասացիք, նախկինում ձեր ասած անպատասխանատու հայտարարությունները չէին հնչում նախորդ իշխանությունների կողմից։ Գիտեք ինչ, նախորդ իշխանություններին ինքս էլ շատ եմ քննադատել, բայց ակնհայտ է, որ վերջին հատկապես 2 տարիների վարած արտաքին քաղաքականությունը բավական արդյունավետ էր, եւ եւի քաղաքականությունը, որը իրագործում էր նախ վերջին տարիներին Սերժ Սարգսյանի իշխանությունը, դա նույնպես արդյունավետ էր, եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացում որտեղ գրված դիրքորոշումը, այն արտարտում է շատ կարճ մանաձևով կարգավիճակը տարածքների դիմաց, որտեղ նկատի ունել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը իհարկե ոչ Ադրբեջանի կազմում, դա ոչ միայն ռացիոնալ է եւ արդյունավետ, դա նաեւ ընդունվում է թե եռանախագահողների կողմից։ Ուզում եմ հիշեցնել, որ 16 թվականի աշնանը Ադրբեջանի նախագահ Ալիևը հրապարակայնորեն բողոք հայտնեց, որ իր վրա շատ մեծ միջազգային ճնշում կա Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը ճանաչելու։ Ցավոք սրտի ներկայումս այդ իրավիճակը նորից մտնում է, որ ներկայիս իշխանությունը չունի Արցախի հարցում հայեցակարգ, ինչպես նաև կներեք, բայց չունի նաև հայեցակարգ արտաքին քաղաքականության հարցում, նույնիսկ հաշվի չի առնում, որ արտաքին քաղաքականությունը Հայաստանի եւ այդ թվում Արցախի ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչն է։